տարածված Հայաստան-Ռուսաստան միութենական պայմանագրի մասին, որքանով է նման բան հնարավոր։ Ես դրա հավանականությունը բացել չեմ գնահատում, ընդ որում առաջին հերթին նաև Ռուսաստանի տեսակետից։ Արդյոք դա Հայաստանի ձեռնտու է ունենալ զրո սուբյեկտայնություն, չեմ կարծում։ Հիմա հարց բարձրացնել հապկից դուրս գալու մասին, դա նշանակում է Ռուսաստանի տեսակետից կատարել ուղղակի թշնամական քայլ Ռուսաստանի նկատմամբ։ Հայաստանը այն սակավ պետություններից էր Ռուսաստանի դաշնակից, որը արևմուտքի հետ ի վիճակի եղավ զարգացնել սերտ գործակցություն։ Նշվում էր, որ հակամարտությունը լուծված չէ, որ հակամարտության լուծման համար պետք է վերսկսել բանակցությունների ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում, և որ հակամարտությունը պետք է լուծվի բոլորին հայտնի արդեն մշակված սկզբունքների վրա, ինչու Հայաստանը չի ճանաչում Արցախի անկախությունը։ Եվ հասկանալի է, մենք չենք ճանաչում, որտեղ մեզ հորդորում էին չճանաչել նույն Մինսկի խմբի համանախագահները։ Մեր տեսակետից ստացվում է, որ Արցախ անկախպետություն չէ, այն տարածքներ, որ Ադրբեջանը գրավել է, դրանք էլ օկուպացված չեն։ Մենք դրա մասին չենք հայտարարել։ Հիմա Հայաստանի քաղաքականությունը այսպիսին է. այո, մենք կորցել ենք Արցախը, բայց դրա մասին բարձրաձայն չենք հայտարարում։ Եթե հնարավոր է առանց արտգործնախարարության այդ ամբողջ կառույցի ինստիտուտի, ինչի համար այդ դեպքում պահվում այն։ Նախարար չկա, տեղականներ չկան, բայց կարծես թե աշխարհը չի փլուզվել, ինչպես ասում են, պնդել, որ մեր զինված ուժերը ամբողջությամբ ջախջախված են, իրականությանը չի համապատասխանում։ Մենք որ ասում ենք Հայաստանի Հանրապետությունը չի կարող, մտավորիչ տպավորություն կա, որ Հայաստանի Հանրապետությունը չի ուզում շնորհանալ, որ ադրբեջաններ են լուրջ կորուստներ կրել։ Ադրբեջանական զինվորները կարող էին մտնել այդ տարածք, հանդիպել դիմադրության, դիմադրությունը կոտրել, առաջ գնալ։ Յուրաքանչյուր ոք ունի ինքնապաշտպանման վնաս։ Եթե դուք իրոք համարում եք դա ձեր տարածքը, կարևոր չի ինչի հիման վրա։ Գուցե միջազգային իրավունքի տեսակետի ձերն էլ չի, բայց ինչու չեք պաշտպանում։ Առաջիկա 10 տարում Հայաստանը չունի որևէ հնարավորություն փոխելու ձևավորված նոր ստատուս քվոն։ Ադրբեջանը բանակցային ճանապարհով նույնիսկ 1 սանտիմետր չի վերադարձնելու այն տարածքներից, որ գրավել է։ Մենք ընդունում ենք, որ ոչ, Արցախը կորսված չէ։ Հետևաբար մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այժմ այնտեղ ապրող հայերը շարունակեն մնալ այնտեղ,